Երբ որ եկել եմ Հայաստան, ինձ հրավիրել է Տեր-Պետրոսյան 97 թվականին։ Դուք երևի չեք հիշում, այդ տարիքի առումով վիճակը խայտառակ էր։ 9-10 ամսվա աշխատավարձի եւ թոշակների պարտք էր։ Թոշակների նույնիսկ մի տարի էր։ Հիմա մի քանի ամսում ոչ միայն պարտքերը փակեցի։ Դրանից հետո 10 տարի ես եղել եմ նախագահ, վարչապետ ժամանակ արդեն այդ հարցը լուծեցի։ Մեկ օրով ֆինանսավորում չի ուշացել։ Ոչ աշխատավարձ, ոչ թոշակի, ոչ մի բան։ Այդ կարգապահությունը եղել է։ Հիմա իմ կոպիտ ասած անցյալը հուշում է, որ ես ի վիճակի եմ ճգնաժամային իրավիճակներում արդյունավետ կառավարել, ինչ որ հաջողության հասնել։ Հիմա ես ասում եմ, ես այն մարդն եմ, որ կարող եմ այս հարցերը լուծել։ Չեք ուզում հարցերը լուծվի, գնացեք, ոնց ուզում եք քվեարկեք։ Ուզում եք հարցերը լուծվի, քվեարկեք։ Սենց ա լինելու։